Ողջույն, սիրելիներս։ Ինձ բավականին շատ եք հարցնում, թե ինչպես կապել թելերը, որպիսի կապը չերևա։ Պատրաստել եմ երկու թել տարբեր երանգների, որպիսի հասկանալի լինի։ Ուրեմն, առաջինը մեր ձախ կողմի թելը դնում ենք, աջ կողմինը դնում ենք վրան։ Այսպես։ Ձախ կողմի թելը պտտեցնում ենք, հանում ենք տակից, ահա, հիմա, արդեն մեր, սա աջ կողմին է, բայց հաշվում ենք, որ ձախ թելը բերում ենք վրան և պտտեցնում, կապենք անում և հանում։ Եվ այսպես ընդհանուր երկուսը միասին ձգում եք։ Եվ շատ ուժեղ։ Հետո սա եք լավ ձգում, հետո սա եք լավ ձգում։ Ահա։ Եվ կտրում եք եզրերը բավականին իրար մոտ, որպեսի դե բնականաբար, որ չերևա։ Ահա, և այսպես ինքը բավականին ձիք է լինում։ Կարող եք հանգիստ գործել և կարծում եմ արդեն այդքան էլ չի երևա, եթե քան որ դուք անում եք, օրինակ, կապ և երկու կողքերից թելեր են բաց թողնված։ Ահա, ինչքան պետք է քաշեք, որ գործելուց հետո արդեն ինքը մտնում է թելի մեջ և չեմ կարծում, այդ ինչքան պետք է իրան քաշեն, որպեսզի ինքը պոկվի։ Այսքան է, սիրելիներս, գործեք սիրով։